Դաշնակցական Արմեն Ռուստամյանն ուզում է հիշեցնել, որ եթե դաշնակցությունն այսօր կառավարությունում աշխատում է քաղաքացիական պայմանագրի հետ, չի նշանակում, որ իր գաղափարախոսությունը մի կողմ է դնում և պետք է անպայման կողմ լինի պարտադիր կուտակային կենսաթոշակին, որին միշտ դեմ է եղել։ Ճիշտ կլիներ կոալիցիոն հուշագիծ ստորագրել և միասին հավաքվեին և այս սկզբունքային հարցերը նախապես քննարկեն։ Կառավարության երեկվա նիստում Նիկոլ Փաշինյանի և Արծվիկ Մինասյանի միջև տեղի ունեցավ այսպես կոչված լեզվակռիվ, որի ժամանակ պարոն Մինասյանը հիշեցրեց, որ դաշնակցությունը դեմ է պարտադիր բաղադրիչին։ Փաշինյանը Արծվիկ Մինասյանին զգուշացրեց, որ ով մեզ հետ չէ, մեր դեմ է։ Եթե պետք է նկատենք, որ կառավարությունն այլևս պետք է քվեարկություններով չառաջնորդվի, ուրեմն մենք լրիվ ուրիշ տեղ ենք հայտնվում, ով որ մեր հետ չի, մեր դեմ է սկզբունքը իմ համար բացարձակապես անընդունելի է, ով էր դա հնչեցնի։ Արմեն Ռուստամյանը հիշեցնում է, որ դաշնակցությունը շարունակում է դեմ լինել պարտադիր կուտակայինին։ Նա խուսափում է գնահատել Նիկոլ Փաշինյանի գործողությունները, սակայն երեկվա վիճաբանության մեջ Փաշինյանի դիրքորոշումները նրան հիշեցնում են խորհրդային մղձավանջի մի դրվագ։ Նմանվում են ստալինյան թեզին, որ սովետական ժողովուրդը ուզում է ապրել երջանիկ և մենք ստիպենք, որ նա ապրի երջանիկ։ Այսինքն ստիպելու պարտադրանքի էլեմենտներ մեր կենցաղից մենք պետք է ընդհանրապես հանենք։ Դաշնակցական պատգամավորը զգուշացնում է, որ ոչ ոք չի կարող 128-ամյա կուսակցությանը ստիպել հրաժարվել իր դիրքորոշումներից, նա ակնարկում է, որ կառավարությունները ժամանակավոր են։ Մենք խնդիր չենք դրել անպայման լինել կառավարության մեջ, կամ մենք չենք ասում առանց մեզ որ մեկը յոլա չի կարող գնալ։ Այնուամենայնիվ, ինչու պարտադիր բաղադրիչին դեմ խոսող Արծվիկ Մինասյանը կողմ քվեարկեց նույն բաղադրիչի ուժի մեջ մտնելուն, Արմեն Ռուսամյանը դրա բացատրությունն ունի, քվեարկեց, որովհետև աշխատավարձից պահվող տոկոսները պակասել են։ Դա բացատրում են նրանով, որ ի վերջո այն նախաձեռնությունը, որը հիմա սեղանի վրա կա, սա քայլ առաջ է համատած այն վիճակին, որ եթե դա չարվեր, կմնար ավելի վատ վիճակ։ Այսօր պարոն Ռուստամյանը դեռ չունի այն տպավորությունը, որ դաշնակցական նախարարների համար Նիկոլ Փաշինյանի հետ հեշտ չի լինելու։ Բոլոր դեպքերում սպասվող դժվարություններից չեն սարսափում։ Մենք պատրաստ ենք մեր սկզբունքները պաշտպանել, արել ենք դա միշտ, հիմա էլ ենք շարունակելու անել, անկախ նրանից, թե ով է օրվա վարչապետը։ Պարոն Ռուստամյանը հիշեցնում է, որ կառավարության հետ համագործակցության մեկ փաստաթուղթ գոյություն ունի, դա կառավարության ծրագիրն է, բոլոր համաձայնությունները պետք է բխեն այդ ծրագրից։